Ձեր բարձր սեփս ուշադրություն իսկական սենսացիա Գործարար Խաչատուր Սուքիասյանն ավիաընկերության հիմնում լուրերը հաստատվեցին։ Մամուլում ավելի վաղ տեղեկություններ էին շրջանառվում այն մասին, որ Սուքիասյանը ցանկանում է ազգային ավիափոխադրող հիմնել։ Իդեա փեղապողությունից հետո Հայաստանի նոր իշխանությունները մերժեցին ազգային փոխադրող ստեղծելու գաղափարը, բայց տարիներ անց մտափոխվեցին։ Գործարար եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից աջակցությունից պատգամավորության տեկնացու Խաչատուր Սուքիասյանն ավիաընկերություն է հիմնում։ Տեղեկությունը լրագրող ների հետ զրույցում հաստատել է Հայաստանի ազգային շահերի հիմնադրամի Անիվ պետական մասնավոր ներդրումային հիմնադրամի ղեկավար Դավիթ Պարազյանը։ Մենք գիտենք, որ նա ինկերություն է հիմնում ազգային ավիափոխադրող հիմնենիս հաշվի ենք առել նաև այդ փաստը, սակայն վստահ ենք, որ որքան որ շատ ավիաընկերություններ լինեն հայկական շուկայում, այնքան ավելի շատ օգուտ կլինի մեր քաղաքացիների, ասել են նա։ Ավելի վաղ հայկական ԶԼՄ-ները հայտնել էին, որ գործարարը ավիաընկերության հիմնում, որը կտեղեակ Կայվիz Վարդնոց Օթանավակայանուն եւ նույնիսկ ազգային փոխադրողի Կարխավիճակ կստանա։ Սակայն արդեն հայտնի է, որ այդ կարխավիճակը կստանա Այր Արաբիայի հետ համատեղ ստեղծած նոր ավիաընկերությունը։ Հիշեցնենք, որ Հայաստանն ազգային ավիափոխադրող արդեն ունեցել է Հայկական ավիաուղիներ ընկերությունը պետական մասնակցությամբ գործել է 1991-2003 թվականներին, այնուհետև սնան կացել է։ Դրանից հետո ազգային փոխադրողի կարխավիճակն անմիջապես նորվել է Հայල් Բաղդասարովին պատկանող Արմավիա մասնավոր ավիաներկերությանը 2013 թվականին ընկերությունը նույնպես սնան հայտարարվել է դրանից հետո իշխանությունները բաց երկնքի քաղաքականություն էին վարում ապա են հեղափոխության ալիքի վրա եկած նոր իշխանությունները եւս ազգային ավիափոխադրող չէին ուզում դեռ 2019 թվականին Հայաստանի քաղավիացիայի գլխավոր վարչության քագվ ը եկավար Տաթևիկ Ռևազյանը նշել էր որ ներկա փուլում Հայաստանին պետական ազգային փոխ դրող պետք չէ։ Նա կարծում էր, որ պետությունը չի կարողanakarkavorել ավիափոխադրումների հետ կապված բոլոր հարցերը։ Առաջին հերթին շատ բարձր ծախսերի պատճառով Newth aghpyur Armenia Sputnik.am. Aratchin.am-ը գրում է, Շանտաժ Կրեմլից թե Կրեմլի հանդեփ, Հայաստանը չպետք է տրվի։ Ռուսաստանի քաղաքական ծրագրավորող Փորցագեց Ստանիслав Տարասովը հոդված է հրապարակել Regnum-ում, որտեղ խոսում է այն մասին, որ հետ պատերազմյան փուլում Իլհամ Ալիևը սկսում է նոր Պարտվել Նիկոլ Փաշինյանին։ Խոսքը մասնավորապես վերաբերում է այն հանգամանքին, որ Ալիևը գնում է Միջազգային դիվանագիտության հակընդած ճանապարով հայտարարում է հակամարտության ավարտի եւ Մինսկի խմբի անելիք չունենալու մասին։ Տարասովի այդ անդրադարձում, սակայն հայկական կողմի համար ակնշոյող այդ դրամաբանության տակ կան բավականին մտահոգության կամ նվազագույնաչալրջության կարիք ունեցող տողատակեր։ Մասնավորապես Տարասովը ընդཐུព՝ ուղիղ տեքստով խոսում է, որ Ալիևի այդ դիրքորոշումների պայմաններում կարող է հնարավոր լինել Մոսկվա-Բաքու ուղիղ շփում Արցախի քաղաքավիճակի խաղաղապահների տեղակայման հարցի հերանկարի թեմա։ Տարասովը գործնականում խոսում է ոչ թե կամ ոչ միայն Փաշինյանին Ալիևի պարտվելու, այլ Արևմուտքին Ռուսաստանի պարտվելու մասին։ Իհարկե, այդ պարտությունը ռազմավարական իմաստով շատ ավելի ողբալի ված պատմություն եւ ընդտածք ունի, սակայն դա այլ հարց է։ Տարասովը ակնկալում է, որ Մինսկի խմբի համանախագահության օրակարգը առաջ մղելու Արևմտյան քաղաքականությունը հասնելու է նրան, որ օրակարգում կարող է հայտնվել կամ ամրանալ ոչ միայն Արցախի քարխավիճակի հարցը, այլ նաեւ խաղաղու համ պահպանման միջազգային մեխանիզմների որոնք կարող են մարգինալացնել առնվազն զրկել Այլենտրանկ Կարկավիճակից ռուսական խաղապակ կոնտինգենտը Արցախում ահա ահ, այդ համատեքստում Տարասովը գործնականում առաջարկում է դրան դիմակալ Մոսկվա-Բաքու երկգողմ դե ֆակտո երակողմ ներառյալ Անկարան ձևաչափը դուրս թողնելով Հայաստանը կամ այլ կերպ ասած Արցախը անջատելով Հայաստանիից ռազմաքաղաքական առումով հնարավոր է որ սա նաև զգուշացում է վերջին օրերին Երևանի Փարիզի, Բրյուսելի հետ բավականին ինտենսիվ շփումներ ունեցող Երևանին, թեև Երևանը դրանով հանդերձ չի դադարել շփումները նաև Մոսկվայի հետ։ Ավելին Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը նախորդ էին հայտարարել, որ Հայաստանը հավատարի մե Ռուսաստանի Դաշնության հովանուններ քո երրակողմ զևաչափով քննարկումներին եւ խաղաղության ուղղությամբ աշխատանքին։ Եվ չնայած ադրբեջանական սադրանքներին չի շեղվելու դրանից։ Երևանն այդ պիսով հստակ արձանագրում է, որ Ռուսաստանը ունի խանդի կամ գծվացության մասին մտածել ռակ եւ հակառակը Երևանի հավատարմության պայմաններում Ռուսաստանը կարող է բարձապես հայտնվել Հայաստանի գծողի վիճակ եւ ավելի ու ավելի բաց։ Ահա այդ ֆոնին Նախիջևանի ուղղությամբ շարունակվում է լարված մնալ Պուլիսի 14-ից բռնկված իրավիճակը, ինչը հնարավոր է ՄԵԿ կոմից Ադրբեջանի եւ Թուրքիայի ճնշումը Ռուսաստանի վրա։ Հայաստանի իրենց օրակարգը պարտադրելու մարտավարության շրջանակում Ագնարույը, որ Ռուսաստանը կամ չի ուզում, կամ չի կարողանում անել դա, եւ այդ հարցում Երևանը ստանում է շոշափելի քաղաքական աջակցություն արևմուտքից։ Ահա այդ իրավիճակում հաստացի առաջին անգամ, թեև փորձագիտական մակարդակով, սակայն Ռուսաստանում քաղաքական ծրագրավորման նշանակալի հարթակի համբավ ունեցող դիտույթից հնչում է Արցախի հարցում Մոսկվա-Բաքու ուղիղ կնարկման գաղափարը, որպես գուցե շանտաժ կամ զգուշացում Հայաստանին։ Հայաստանը չպետք է ենթարկվի շանտաժի հատկապես որ այն կարող է, է գալ Բաքվից որտեղիցի դեպ գալիse այդ գաղափարի հեղինակ՝ նիր կենսագրությամբ Ժողովրդավար Հայաստան Facebook-ի էջը գրում է անհետ կորած երկու զինվորները հայտնաբերվել են Արմեն Դանիելյան նիր Facebook-ի էջում գրել է Ամեն մի կարոտ մի անուն ունի այսօր կարոտըս Հայաստան Նեոհայ մարդը մի վախեցեք ասել մարդկանց որքան եք սիրում նրանց Ու մի վախեցեք սիրելուց, քանի որ կգա ժամանակ, երբ արթեն ուշ կլինի, շատ ուշ։ Բարի լույս, կարոտիս, անսպար, աղբյուր, Հայաստան ու հայ մարդ։ Լրահոսս ավարտեն Վիլյամ Սարոյանի խոսքերով։ Ամենուրեք փնտրիր բարին ու հենց հայտնաբերես հանիր լույս աշխար իր թագստոցից։ Թող բարությունը լինի անկաշկանդ եւ ճամաչի ինքնիրենից։ Սիրելի հետևորդներ, շնորհակալություն մեզ լրահոսին հետևելու համար։ Խնդրում եմ բաժանորդագրվել ալիքին եւ տարածել տեսանյութերը ծեր աճակցությունը շատ կարևոր է մեզ համար Նկատել եք ամենահայտնի ու անհայտ նույնիսկ քոսոթ հայ կոռուպցիոներները ամենաջերմ հայրենասերներն են անխտիր իսկ ես ձեզ այդ միասին մտածում եի թե այլանդակությունն էլ այդ օհանդերց ու սահմաններ ունի իր Facebook-ի էջում գրել է Լևոն Շիրինյանը Շահմանադրական դատարանում տեղի ունեցող քննարկումները կապված ընտրության արդյունքի բողոքարկման հետ այդ օհանդերց ու ունեն դրական նշանակություն խոսքն իհարկե ընտրական վեճերը բարձր դատարանում քննելով ինչ թե հրաապարակներուն բարձր գොරալով լուծելու մշակույթի մասին չէ։ Իհարկե անկախ ընտրություններից, փաթեթի հիմնավորվածության աստիճանից լավ օրինակ է, երբ ողոքը քննվում է դատարանում, ոչ թե դառնում հետ ընդրական ցնցումների տեղիք։ Սակայն կասկածից վեր է նայev, որ այստեղ խնդիրը ոչ թե մշակութային արդիականացումն է, այլ ընդհանրменно ողոքհալ կող ուժերի հանրային վստահության խիստ ցածր աստիճանը։ Այլապես նրանք կլինեին փողոցում, ոչ թե բարձր դատարանում։ Հետևաբար իմաստով լինելով լավ օրինակ մշակույթի ավանդույթի իմաստով ՍԴ ներկայիս քննարկումներն այդուհանդերձ վաղ է արժանացնել շոշափելի գնահատականի եւ գնահատել ու դիտարկել այդ մակարդակներում վերափոխման ողնարկակետը ասել է Լևոն Շիրինյանը առաջին լրատվականի հետ զրույցում FaceTime 247.ru կայքը գրում է Ռուզան ասատարյանն իր Facebook-ի էջում գրել է դ բավական է ստել Իլհամ Ալիև Հայաստանում խցանվել են բանակ անցանական ականջները Ճիշտ է, ԱՄ. Նոյեմբերի 10-ի Երաքողմ հայտարարության մեջ ասվում է. բոլոր փախստականները պետք է վերադառնան իրենց հայրենի հողերը։ Մեր հայրենի հողերը Զանգեզուրը, Երևանը եւ Սևանն են։ Մենք անշուշտ կվերադառնանք, - ասել է Ալիևը։ Հայաստանում փակ են բանկանության ականջները։ Դիտավորյալ երկրում ներքին քաոս են առաջացնում, որ ազգը զրկվի իր դիմադրության ուժից, չեղավ եղբայրներու քույրեր։ Բոլորս մեզ տանուл տվացի եւ այս վտանգավոր ու անհավասարակշիր գոյակց ական խոսքերից պետք է զգուշանանք նա հող է նախապատրաստում եւ մեր դիվանագիտական լռությունը հանցագործություն է մեկ անգամ չէ որ այս ագրեսորը նման արտահայտություն է անում եւ տեղադրել էի կոնստանտին զատուլինի պատասխանը նրան սակայն այս երկու օր այդ անամոթը նորից է կրկնել երբ հավաքել է զոհվածների հարազատներին խապելոուի եւ պատերազմի հրահրելով իր ժողովրդին նրա համար ոչ մի արժեք չունի իր բանակում զոհված զինվորը սա այն անձն է որը 44 օրյա պատերազմի զոհերը ծովներ լցնում նրանց ծնողների պահանջից ազատելու համար ինչը նրան այսպես համարձակ դարձրեց ներքին թուրքերից ովքեր հայոց հաղթանակի շանսը նրա ձերքը տվեցին ուրացան սեփական ճողովըրթին այդ մամոնայի զավակներն ինչու են լռում թուրքը միշտ էլ հայի վրեժից սարսափել է մի թե հայի վրեժնել են վաճառել իրենց խղճի հետ հագայի դատարան պետք է ազգովի դիմեն քանցագորձներ էրդողանին ու ալիևին կալանավորելու համար նրանց նպատակը հայաստանն առանց հայերի ցնելն է դա այդ միջազգային չթույլատրվող ցանկերով հայոց geny նոր ջարդ կազմակերպելու նպատակն է նրան ոչ ժպտալ ոչ зерքը բացել պետք չէ ճիշտ էս ասում իլհամ փահստականները պետք է վերադառնան ուրեն բաքվի ուսումգայիթի 450000 հայերը նրանք պետք է վերադառնան իրենց կառուցած քաղաքն ու շենքերը ուրեն շահումյանի ու գետաշենի հայերը նրանք անպայման պետք է վերադառնան իրենց էթնիկ բնակավայրերը Որ դարձրեցի կողцо ծրագրի զոհ եւ տեղահանեցիկ՝ ուր են նախիջևանի 150 հազարից ավել բնակիչները, որոնց ննջեցյալների հազարավոր խաչքարերը ավազի վերածելով լցրեցի քարաքսգետը, որ վերածնեք հայկական հետքերը։ Որ են արևմտյան Հայաստանի գենոցիդի ենթարկվածներն ու նրանց ժառանգությունը։ Ինքդ քեզ համար Վարչա տարածքներ էս նկարում ասելով որ եթե կառավմտյան Զանգեզուր կա նաև Արևելյան Անշոշտ կա եթե կառավմուտ կարևելքել պետք է լինի եթե կառավմտյան արև Հայաստան արևելյանում էլ հայերիս ողջ մնացած մի մասն է ապրում որպէս իրենց խլված բնորանի մի հատված այդքան էլ կեղծիկ ասում են Ձեր տատահայ է եղել մի թե մի կաթիլ ազնվություն չի թողել ձեր արյան մեջ դու գալիև ամոթ ու պատկառանք ունեցեք ոչ ազգ եք եղել ոչ էլ տարածք եք ունեցել բակ ունել հայոց բաքու իշխանի հիմնադրած քաղաքն է եղել որտեղ մինչև ձեր վաճկա տուն ցեղերի գրողելը ապրել ու шенացրել են հայերը ովքեր են եղել նավթահորերի առաջին հիմնադիրները իհարկե հայ մեծահար ուստ մանթաշյանները ովքեր են կառուցել ձեր մշակույթի պալատները հիվանդանոցներն ու կրթության օջախները որոնցից մինչ օրս լի ու լի օգտվում եք հայերս միհինի մաստունություն ունենք ասել են խղճաս խղճուկ կդառնաս դուկ մուրացկանին ման մտակ մեր տներն ու գողացակ մեր խիղճը ալիև բացի անասնագո ինչ թողին, է քողել հայաստանի քաղաքակիրթողին լրեկ գոնե ձեզտեղ տվեցինք որ մենք հոշոտեք այս մոլորակի վրա դեր չի ավարտվել քաղաքակրթությունը հայերս չենք անցնելու գիծեք մի օր պատասխանեք ալու ձեր նախնիների նման Ասատրիանն ավ գրել է դատապարտում եմ եւ դատապարտելու եմ թուրքին, քանի շունչ զբերանումս է թուրքի մեռածն է միայն հայի համարան վնաս։ Գեցեն մեր սահմանապահ տղեր քտականք թուրքը հիմա էլ երասխում է սադրանքներ տանում, փորձելով հայ զինվորի զսպված զայրույթի աստիճանը։ Նրանք լավ դաստացան մեր հայրենան անվեր ζαվակներից։ Ցավոք սրտի գնդակը քաջին չի խնայում, ըստ մամուլի հայտնած տեղեկության մեկ զոհ ունենք, ցավի սրտե։ Թուրքի հայի խաղաղությունը իր Թշնամին է համարում 1000 խոնարու մնկած ինվորի հիշատակին հարազատներին հայոց բանակին սթապլին ենք ամեն варіքյան թշնամին չի քնում նրա հացնարյունոտ է եղել եւ մնալու է դուք ուժեղ եք տղերք դուք կարող եք նրանց չմොරածվող դասեր տալ CVKM կայքը գրում է Սյունիքում 43-ամյա վարորդը Nissan X-Trail մեքենայով ընկել է Մեղրիով անցնող գետը՝ կավիրավոր։ Հուլիսի 16-ին խոշոր ավտովթարի տեղի ունեցել Սյունիքի մարզում։ Ժամը 10:00-ի սահմանում Սյունիքի մարզի բնակիչ 43-ամյա Արսեն Հարությունյանն՝ ինքնարած Nissan X-Trail մագնիշի ավտոմեքենայով Մեղրի կապան ավտոճանապարի 15-րդ կիլոմետր հատվածում դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց մոտ 40 մետեն գլորվելով մի քանի պատույտ շրջվելով հայտնվել է գետում գրում է շամշյան կոմը ըթարի հետևանքով վարորդ հարությունյանը բժշկական հետազոտման նպատակով տեղափոխվել է մեգրի բժշկական կենտրոն օպերատիվորեն ժամանել են արտակարգ իրավիճակների նախարարության ֆրկարար ծառայության մեգրի թիվ 56 հրշեջ ֆրկարարական ջոկատը 1 մարտական հաշվարկով հրշեջ ֆրկարարները հոսանքազերկել են ավտոմեքենան -Kaz թակել գազաբալոնի փականը եւ Համանազատել տարածքը։ Օպերատիվ օրենժանանել են նաև ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի 6-րդ վաշտի երկրորդ դասակի ցարայողները, վաշտի հրամանատար Գեգամ Մարկարյանի գլխավորությամբ։ Դեպքի փաստով նույն վաշտի ավակետա քննիչի կազմից նյութեր են նախապատրաստվում։ ԱՀԲ-ի քիչները գրավել են Տիգրան Արզականցյանի կնոջ Ֆրանսիայում գտնվող Վիլան։ Հուլիսի 10-ին ԱՀԲ-ի քիչները հարձակվել են Հայաստանի դեմոկրատական կուսակցության անդամ Տիգրան Արزاքանցյանի կնոջ Նատալյա Ռոտենբերգի Ֆրանսիայում գտնվող վիլայի վրա։ Ըստ Ռոտենբերգի գրառման ահաբեկիչները բռնագրավել են վիլան եւ հաստատել այնտեղ։ Այս մասին Facebook-յան իր աճում հայտնել է Արزاքանյանցի կինը, նա մասնավորապես գրել է. Հուլիսի 10-ին Ֆրանսիայում գտնվող ին վիլան բռնազավթվել է Չեչնիայի ժամանակ զորմատական ահաբեկիչների կողմից, նրանք իմ աշխատակիցներին բռն ուժով վտարել են տարածքի ծեծել պահակներին եւ գառավարիչին կոտրել տեսախոս սիկները կողպեքները փոխարինել նորով բռնագրավել վիլլան եւ հաստատվել այնտեղ պատվիրատուները ռուս խոշոր олиգարխներ են ովքեր չեն սիրում իմ ակտիվ գործունեությունը անուններն արդեն հայտնի են հայտնի է նաեւ այն գումարը որը նրանք վճարել են չեչեններին ֆրանսիայի ջանդարմիեան եւ ոստիկանությունը մի անգամ եկան եւ ասացին որ իրենք դրան չեն խառնվի կատեսանյութ որում ոստիկանությունը համագործակցում է ահաբեկիչների հետ բոլոր մասնակիցների նկատմամբ քրեական գործեր են հարու ծվել առանց բացառության ամեն ինչ դեռ արჩევում է գրառումն իր Facebook-ի էջում հրաπαրակել է, է գրանտ իգորովիչը Media News-ը գայքը գրում է. Դատարանը որոշում կայացրեց գալանավորել Գորիսի քաղաքապետ Արրուշառուշանյանին։ Կենտրոն և Նորք-Մարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանը նախագահությամբ Կարեն Ֆարխոյանի որոշում կայացրեց գալանավորել Գորիսի քաղաքապետ Արրուշառուշանյանին։ Ըստ ՀԿԾ-ի Հայաստան Դաշնքի ներական ցուցակի 32-րդ համարով զբաղեցնող Արրուշանյանը հիշյալ Դաշնքի օկտին առավելագույն քվեներ ապահովելու և ընտրություններում ցանկալի արդյունք արձակ անagrելու անձնական եւ խնඹային շահերից ելնելով նախապատրաստել է ծանր հանցագործություն այն է երկու եւ ավելի ընտրողի գաշարկտալը Սիսիանի խաղախապետը 3 դիշերը ձեռք բակալվել է ԽԿ Սիսիանի խաղախապետ Արթուր Սարգսյանը 3 դիշերը ձեռք բակալվել է այդ մասին ՍՎԻԿԵՄ-ի հետ զրույցում ասաց քնչական կոմիտեի مامուլի խոսնակ Վարդան Թադևոսյանը նա տեղեկացրեց որ Արթուր Սարգսյանին մեղադրանքի առաջադրվել կասկածվում է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 308-րդ հոդվա 2-րդ մասով Պաշտոնեական լիազորությունները ճարաշահելը եւ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 300 4-րդ հոդվացի առաջին մասով Պաշտոնատարանցի կողմից շահադիտական նպատակով կամ անձնական այլ դրդումներով կամ խմբային շահերից ելնելով Պաշտոնական փաստաթղթերում ակնհայտ կեղծ տեղեկություններ կամ գրառումներ մտցնելը, կեղծում, քերվածք կամ այլ թվական գրառումներ կամ փոփոխություններ կատարելը, ինչպես նաև կեղծ փաստաթղթեր կազմելը կամ հանձնելը։ Հիշեցնենք, որ Ուլիսի 13-ին Հայաստանի Հանրապետության Գլխավոր Դատախազությունը ԿՀ միջնորդություններ ներկայացրել Սիսիան քաղաքապետ Արթուր Սարգսյանին անձեռնմխելիությունից զրկելու վերաբերյալ ինչը կհն բավարարելեր